Բարի երեկո, եթերում ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր նախագահի նստավայրում Սալոմե Զուրաբիշվիլին հանդիպել է ներքին գործերի նախարարի հետ։ Ներքին գործերի նախարարը Վախթան Գումելաուրին հայտարարում է, որ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի հետ հանդիպման ժամանակ իրենք խոսել են հուլիսի 5-ից 6-ը Թբիլիսիում տեղի ունեցող զարգացումների մասին։ Նրա խոսքով նախագահին հետաքրքրում են մանրամասները, մասնավորապես թե ինչ միջոցներ են ձեռնարկվել, բացի այդ, ինչպես նշել է Վախթան Գումելաուրին, հուլիսի 5-ին Ռուսթավելի պողոտայում հատուկ նշանակության ջոկատ է տեղակայվել։ Ներքին գործերի նախարարության Թբիլիսիի ոստիկանության դեպորտամենտի աշխատակիցները լրագրողի մասնագիտական գործունեությունն ապօրինի խոչընդոտելու, բռնության և բռնության սպառնալիքի մեղադրանքով ձերբակալել են ևս 5 քաղաքացու։ Հետաքննությունը ընթանում է 154-րդ հոդվածի 2-րդ մասով, 156-րդ հոդվածի 2-րդ մասի ակետով և 225-րդ հոդվածի 2-րդ մասով։ Այս պահին հարձակման, հետապնդումների, խմբակային բռնությունների, սպառնալիքների և բնակարանի կամ կույքի անձեռնմխելիության խախտման փաստերի հետաքննության շրջանակներում իրավապահները ձերբակալել են ընդամենը 15 քաղաքացու։ Բնարար խմբավորումների կողմից տուժած օպերատորները շարունակում են իրենց բուժումը։ ՄՈԱՄԲԵ-ի օպերատորը արդեն դուրս է գրվել կլինիկայից, նրա առողջական վիճակը բավարար է, այժմ գտնվում է տանը, սակայն բժշկների հսկողության ներքո։ Հիշեցնենք, նա ստացել էր աչքի և գլխի վնասվածքներ, ուղեղի ցնցում էր ստացել, նա դեռ չի հարցակնվել, դուրս է գրվել նաև պալիտրանյուսի օպերատորը, նրան անհրաժեշտ է եղել վիրահատական միջամտություն, կլինիկայում շարունակում է մնալ տևե պիրվելի օպերատորը։ Երեխաների շրջանում այսպես կոչված հնդկական շտամի տարածումը ավելի հաճախ է, այս մասին ասել է պրոֆեսոր Իվանե Չխայիձեն, ըստ նրա 3-1 տարեկանից ցածր տարիքի անչափահաս կորոնավարակակիր Ցիխիշվիլի կլինիկայում գտնվում են կենսապահովման սարքի միացման ներքո։ Կլինիկայի բժշկական տնօրենի խոսքով այս փուլում ընթանում է վիրուսի նմուշների հաջորդականացման գործընթացը պարզելու, թե որ շտամով են վարակվել երեխաները։ Համաճարակային իրավիճակը վատթարացել է, վերջին 24 ժամվա ընթացքում արձանագրվել է 1043 նոր դեպք, 20 մահվան ելք։ Կորոնավարակի հայտնաբերման ամենօրյա օրական ցուցանիշը 3.34% է, անցկացվել է 31229 թեստ, մասնագետները ելքը տեսնում են պատվաստման և ցուցումների հետևման մեջ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և անդամի պաշտոնների թեկնածուների հարցազրույցը շարունակվում է, գործընթացը մեկնարկվել է 3, կավարտվի այսօր օրվա վերջին։ Մնացել է 10 դիմորդ, նրանցից մեկը նախագահի թեկնածու է, իսկ մնացածները անդամության թեկնածուներ։ Եվրամիություն 2022 ներդրումային ծրագիրը առանցքային քննարկման թեմաներից մեկն է, այն սահմանում է արևելյան գործընկերության նպատակները։ Նախաձեռնությունը, որի նպատակն է վերացնել համաճարակի բացասական հետևանքները և բարելավել սոցիալ-տնտեսական վերականգնումը, զգալի օգնություն է մոբիլիզացնում գործընկեր երկրներին ներառյալ 3.9 միլիարդ եվրո Վրաստանի համար։ Արդարադատության նախկին նախարար Զուրաբ Ադեիշվիլին և քրեակատարողական վարչության նախկին նախագահ Դավիթ Չակուան մեղավոր են ճանաչվել 2012 թվականի բանդի անձնակազմի գործով։ Դատախազության խոսքով մասնավորապես խոսվում է բանդարկյալների նկատմամբ նվաստացուցիչ և անմարդկային վերաբերմունքի կազմակերպման, պաշտոնական դիրքի չարաշահման, պաշտոնի չարաշահման, քրեական գործերով ապացույցների կեղծման, ՎԿ-ի վրա ազդելու և հանցագործության սադրանք կազմակերպելու փաստով։ Հատուկ գործողություն Գորիում գողական աշխարհի հետ կապ ունենալու մեղադրանքով ձերբակալվել է 5 քաղաքացի։ Հատուկ գործողություն իրականացվել է ներքին գործերի հատուկ նշանակումների քվեմոքարտլի ու վարչության աշխատակիցների կողմից։ Նրանց բերման են ենթարկել տներից, փաստաբանն արդեն հանդիպել է ձերբակալվածների հետ։
Երիտասարդ իրավաբանների ասոցիացիան ներկայացրել է 2020 թվականի խորհրդարանական ընտրությունների դիտորդական առաքելության վերջնական զեկույցը։ Երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահը ասում է, որ հոկտեմբերի 31-ին կայացած ընտրությունները վրացական երազանքի կառավարության կողմից կազմակերպած ամենավատ ընտրություններն էին, որոնք բացասական հետք թողեցին ընտրությունների վրա։ Զեկույցի թերությունները վերաբերում են անբավարար արդարընտրական համակարգին, ընտրությունների վարչակազմի կազմի և վեճերի լուծման կանոններին։ Սննդամթերքի ազգային գործակալության անասնաբուժները Ղրիմի Կոնգոյի հոմերագիկ տենդի կանխարգելիչ միջոցառումների վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու համար գտնվում էին Սամսկա Ջավախեթիում, նրանք հանդիպել են բնակչության հետ։ Ջերմաստիճանի բարձրացման հետ մեկտեղ հեկո մակաբույծները ավելանում են, որոնք վնասակար են մարդու առողջության համար, հատկապես վտանգ են սպառնում նրանց կյանքի համար, հատկապես ուշագրավ է Ղրիմ Կոնգոյի հոմերագիկ տենդը։ Հիվանդությունը կանխելու համար սննդամթերքի ազգային գործակալության ներկայացուցիչները բնակչությանը հորդորում են դաշտերում աշխատելիս հագնել փակ հագուստ և կրել կոշիկներ։ Վերականգնվել է Գուրջանի Բաքուրցի Խեշորյանցիկ ճանապարհի 15 կիլոմետր հատվածը։ Այն միացնելու է Թբիլիսի Բաքուրցի Խելագոդեխի միջազգային նշանակության մայրուղին, Ախմետա Թելավի Բաքուրցի ներքին նշանակության մայրուղուն։ Տրանսպորտային միջոցներն այլևս ստիպված չեն լինի անցնել Գուրջանի քաղաքով և Գուրջանի մունիցիպալիտետի գյուղերով։ Ծրագիրը կբարելավի Թբիլիսի կապող ճանապարհի անվտանգությունն ու որակը։ Կախակալաձեն կարևոր մարզական իրադարձությունները լուսաբանելու համար շնորհակալություն է հայտնում Հանրային հեռուստաընկերության։ Այս հայտարարությունը մայրաքաղաքի քաղաքապետը արել է քաղաքապետարանի կառավարության նիստում, հավելելով, որ հուլիսի 11-ին Եվրո 2020-ի եզրափակիչ հեռարձակումը կհեռարձակվի Զյուրի պարկում մեծ էկրանով։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։